ճուտը, էսի ա եղել, կարկուտը էս ա ծովել։ Նայ, ես բացադրեմ ոնց, կարկուտը այստեղ իս ճարտեք ծրա, ես փոքրն ա մնացել, սա։ Ահա, մեկարի, հա, ամենասիրու լավ ճուտը, ինչ ա դարել։ Արմավիրի մարզում մայիսի 12-ի կարկտահարության հետևանքները մեղմելու համար ձևավորված հիմնադրամի գումարները դեռևս չեն բաշխվել գյուղացիներին։ Ըստ նախապես հայտարարվածի, բաշխումը սկսվելու էր օգոստոսի 1-ից, սակայն հիմնադրամի գործունեությունը հետաձգվել էր մինչև օգոստոսի 15-ը։ Այս շաբաթվա ընթացքում նախատեսվում է սկսել բաշխումը։ Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյանն Ազատություն ռադիոկանալի հարցազրույցում նշեց, որ գումարների հավաքագրման գործընթացն արդեն ավարտված է, այժմ քննարկվում են բաշխման մեխանիզմները։ Հիմնադրամը ստեղծվել է Հանրապետական կուսակցության պատգամավոր Ալեքսան Պետրոսյանի կողմից։ Հիմնադրամը հանգանակել է 240 միլիոն դրամ։ Կարկտահարության հասցրած վնասը գնահատվել է շուրջ 25 միլիարդ դրամ, այսինքն հանգանակված գումարը ավելի քան 100 անգամ քիչ է, քան կարկուտի տժժաս տնտեսությունների վնասն է։ Կառավարությունը կարկտահարությունից 100%-ով վնասներ կրած 23 գյուղերի սոցիալապես անապահով 1606 ընտանիքներից յուրաքանչյուրին 50,000 դրամ էր հատկացրել։ Արմավիրի մարզպետն ասում է, որ 50,000 դրամ օգնություն ստացածները չեն օգտվի հիմնադրամի գումարներից։ Ստացվում է, որ 240 միլիոն դրամը բաշխվելու է ավելի քան 11,000 տնտեսությունների, միջին հաշվարկներով մեկ տնտեսությանը բաժին կընկնի 21,000 դրամ։ Կարկուտից բերքը կորցրած գյուղացիները, սակայն, դժգոհ են կառավարության աջակցությունից։ Կառավարությունը խափեց մեզ, ասում են։ Այնքան օգնություն տվեցին, որ իրանք դաժե մի օրվա բենզինի փողը իրանք չտվեցին մի ընտանիքին ընդհանուր տարվա համար։ Իրանք օրը 50,000 դրամ բերել, այնեղ գյուղի մի 20%-ին փող են տալի, 50,000 դրամով իրանք 50,000 դրամով մի հոգին իրանք պերիր չեն անում, իրանք պերիր փողը սկի մի օրվա չէ։ Ամենիչ կառավարությունը ժողովրդը մեգա ինչ լասի, ոչ տերականն է։ Ոչ մի բան չի անում, ժողովրդի մասին բացարձակ չի մտածում։ Մնամա ժողովրդի բերանը մենակ այդ պահին փագեց, հասկացնի մեկ անոր անցնի, այդենցել են ու դենցել իմա, այդքան էլ ան միտինգի, այդքան ճանապարհ փագեցինք, ինչ արեցին, որ հիմի Արևիկ գյուղում խաղողի բերքը վնասվել է 60%-ով։ Չնայած կորստին, Ասատուր Սարգսյանի այգում աղքատիկ բերք է ստացվել։ Նա հարևանների հետ զբաղված էր խաղողի պահեստավորմամբ։ Էսի քիչն է, այն կողմը բաբշե ընդհանրապես չկա։ Շուվի վիճակը նայեք, էսի կողտարել բերք չի տալու։ Էսի քաղաք դրես։ Շիվը ճիշտ է, որը կողտարել է։ Կոսկի, էսի կոսկի տես այքուր, ինչ արեք արգուտը։ Էսի 2 կիլոնոց ճուտ էր։ Եսի խոսքի բդել էր 2 կիլոնոց, կիլո կեսանոց ճուտ բդել էր եսի։ Նայ կարգուտիշ կանա խփել, յարեկը նայ։ Ժանուր պետքա ստանայի 25 տոննա խաղող, բայց հիմիկվա դրությամբ խաղել եմ այսքան խաղողը, ընդհանուր այգուց, ընդհանմենը, որ կլնի մոտ մի 300 կամ 200 կիլո։ Հա, թողնալ ընդհանուրը մի տոննալ, հա, բայց ամեն տարի երբ որ ցենս խաղա սկսվում, քեֆ ուրախություն ենք անում, բայց այս տարի տեսնում եք ոնց է կարող ժողովուրդը լացելով անում։ Արևիկցիները ցույց են տալիս վնասված վազերը հատուկ ընդ խաղողի հատիկներով եւ պնդում, որ նախորդ տարիների համեմատությամբ գրեթե բերք չկա։ Ասատուրին զայրացնում է այն, որ գյուղհիմնադրամում հանգանակված գումարից ինքը չի օգտվի, քանի որ արդեն ստացել է 50,000 դրամ օգնություն։ 50,000-ը տալիս է մարսպետը, բա ո՞ն է տալի։ Եթե ես եմ վնասվել, էսի։ Բա ո՞ն է։ Էսի եկող տարի չի բացվի։ Խաղող չի տա։ Էսի չորանալու է։ Այս տարի բերքի ձրկված արմավիրցիները վնասված ծառերի, վազերի պատճառով հաջորդ տարի բերքի հույս չունեն։ Սա իր հերթին կդժվարացնի վարկերի մարումը։ Կարկուտից բերքը կորցրած արևիկցիներն ասում են, որ իրենց նմանատիպ օգնությունները, լինի դա 50,000 թե 21,000 դրամ, թե աջակցություն սերմերի սածիդների տեսքով, հարկավոր չէր։ Կարկտահարությունից անմիջապես հետո, երբ Հարևան գյուղի բնակիչների հետ միասին արևիկցիները փակել էին արմավիր Երևան միջպետական ավտոճանապարհը, մի պահանջ էին բարձրացրել։ Կառավարությանն առաջարկում էին օգնել լուծելու վարկերի հարցը։ Անցած ամիսներին մի քանի բանկեր ու վարկային կազմակերպություններ վարկերի տոկոսադրույքների վճարման ժամկետները հետաձգեցին։ Սա սակայն այն օգնությունը չէ, որ ակնկալում էին արմավերցիները, ասում են, որ կառավարությունը պետք է կամ փոխհատուցեր կրած վնասը, կամ էլ այնքան գումար հատկացներ, որ լուծվեր վարկերի մարման հարցերը։ Վարկերը ոչ փոխհատուցեցին, ոչ էլ սառեցրին գյուղացուն, ունեմ 1,200,000 վարկ օրինակի համար։ Ասում եմ 1,200,000-ը ցարքե 1,500,000 մետարի հետ կցեմ։ Ասենք ինքը վրա պարտքի վրա ինքը պարտք ավելացնեմ, ոչ թե սառացնեմ։ Վարկը մուծեինք, պետքա պետության ավել լավ էր պարտք ունենք, բայց 100% կամ վարկը ասես բաբշե չեք մուծեմ, ոչ թե 1,200,000-ը օրինակի համար սարքի 1,400,000 կամ 1,500,000, ինքը սենց է սառացնեմ։ Ասենք 2 տարով ես վեկալ է, բդի 2 տարում փակվես, ասում եմ 4 տարում փակվի, էլի բայց դու